Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ոգևորված եք ձեր գործը անում, ես ինչ եք անում։ Բա ինչ պետք է անեմ։ Thank you.
շխտան։ Ինչ ես գտնիկ մրցիկ էի։ Ահա։ Ահա բան չունա։ Ասեք քաղեք ժողովուրդ։ Քաղեք։ Ասում ես ձերս։ Ոչ մեկի լավ չունի տներացին։ Ոստը մեջ այդ մարդկանը շատ ոգևորված է անում այդ գործը։ Հետը։ Ոչինչ, իրանք էլ ոչ չի ասում։ Հա։ Ali! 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 Ali!
Thank you.
Baba çok güzel ya. Öyle değil. Ali. Baba mı? Burada mı? Bu da bunu da
Մանի կամերան անգել է, բարեկի վերկես լրում մոտական գավո, բարեկի կամերայի թե ասեն։ Ով ավ է գալ է։ Thank you.
Doğru.